Նախորդ անգամ անցողիկ շեմը չհաղթահարած հանուն հանրապետության կուսակցությունն այս ընտրություններին մասնակցում է Գյումրիից ռուսական ռազմաբազան դուրս բերելու, Եվրամիությանն անդամակցելու թեզերով։ Քաղաքական այս ուժի ղեկավար Արման Բաբաջանյանը կարծում է, որ գործող իշխանություններին պակասում է խիզախությունը Եվրամիության անդամակցության հարցում գործնական քայլեր անելուն։ Պնդում է, թե անցած շաբաթ Երևանում անցկացված Հայաստան-Եվրամիություն գագաթնաժողովը բաց թողնված հնարավորություն էր։ Եվ ես հույս ունեմ, որ խորհրդարանում մեր գտնվելը էական փոփոխություն կբերի նաև այս հարցում, որովհետև կարծում եմ, որ իշխող ուժին հավելյալ վառելիք է պետք, որպեսզի եւ կարողությամբ օժտվի, եւ համապատասխան կոմպետենցիայով օժտվի, որպեսզի այն օրակարգերը, որոնք վերաբերում են Հայաստանի տնտեսությանը, Հայաստանի չափանիշներին ու ստանդարտներին, Հայաստանի արդարադատության համակարգին, ենթակառուցվածքներին, այն ամբողջ շրջանակը, որ մեզ համար ծայրաստիճան կարևոր է Եվրամիության հետ հարաբերությունները գծագրելիս, մենք կարողանանք որակյալ բանակցող թիմ ունենալ Հայաստանից, որովհետև եվրոպացիները այս հարցերին ծայրաստիճան նաև պատասխանատու են վերաբերում։ Անցած շաբաթվա գագաթնաժողովից հետո վարչապետ Փաշինյանն այդպես էլ չհստակեցրեց՝ Երևանը պատրաստվում է անդամակցության հայտ ուղարկել, թե ոչ։ Եվրամիությունն էլ թեև հայտարարում է, որ աջակցում է Հայաստանի եվրոպական ձգտումներին, բայց առայժմ միություն Երևանին չի հրավիրել։ Բայց ըստ Բաբաջանյանի Հայաստանը դեպի Եվրոպա է գնում ու այդ հարցի պատասխանը տրվել է անցած տարի Եվրամիությանն անդամակցելու մասին օրենքի ընդունմամբ։ Այդ օրենքն էլ սակայն անդամակցության հայտ եւ Եվրամիությանը միանալու հանրաքվե չի ենթադրում։ Բաբաջանյանը Լեհաստանի օրինակը բերելով ասում է՝ առաջին քայլը Եվրամիությունը չպիտի անի։ Մի սպասեք, որ Եվրամիությունը պիտի առաջին քայլը անի։ Առաջին քայլանողը մենք պիտի լինենք, ինչպես եղան Եվրամիության անդամ Լեհաստանը օրինակ, որին Եվրամիությունում չէին սպասում։ Բայց անդամակցությունից ընդամենը 15-20 տարի անց որևէ մեկի մտքով չի անցնում պատկերացնել Եվրամիություն առանց Լեհաստանի։ Մեր ժամանակն էլ պիտի գա, մենք այս նպատակից չենք շեղվելու, որովհետև շեղվել այս նպատակից կնշանակի չհավատալ Հայաստանի ապագային։ Մենք համառորեն հավատում ենք Հայաստանի հարատևությանն ու հավերժությանը եւ դա կապում ենք իրական Հայաստանի իրական դաշնակիցների հետ, որոնք Եվրամիությունում են, Եվրամիության անդամ երկրներ են, ում հետ մենք ունենք շահերի, նպատակների եւ արժեքների ընդհանրություն։ Արման Բաբաջանյանի ղեկավարած ուժը սպառնալիք է համարում 1993 թվականից Գյումրիում տեղակայված ռուսական 102-րդ ռազմաբազան։ Պնդում է, թե այն իր գործառույթն արդեն ավարտել է։ Ըստ նրա, Եվրամիության ու Միացյալ Նահանգների աջակցությամբ հնարավոր կլինի կառավարելի դարձնել Թուրքիայից եկող սպառնալիքը, բայց ոչ չեզոքացնել։ Եթե բազան դուրս բերվի, արդյոք հաշվարկել են, թե ինչ հետևանքներ կլինեն։ Այսինքն մեկը ով եկել է մեզ սպառնալիքից պաշտպանի, ինքը կդառնա սպառնալիք, ձեր հարցադրումը հենց պատասխանն է, որ իրական սպառնալիքը մենք դրել ենք մեր պետության մեջ եւ մեզ թվում է այդ սպառնալիքը մեզ պաշտպանում է ուրիշ սպառնալիքից։ Հետևաբար սպառնալիքը արմատապես պետքա երկրից արմատախիլ անել, գտնել հարևանների հետ փոխկապակցվածության այնպիսի հարաբերությունների շրջանակ, որը հնարավորություն կտա 100-ամյա խաղաղ եւ անվտանգ կյանքի ապագայի։ Այսօր նախընտրական հանդիպումներով հանուն հանրապետության կուսակցության падգամավորության թեկնածուները Արտիքում ու Հարակից գյուղերում էին։ Հենց այս հարցերի շուրջ էին խոսում ընտրողների հետ։ Քաղաքական այս ուժը նշում է, որ նպատակը նաև ընդդիմափոխությունն է։ 2021-ին հանուն հանրապետությունը դաշինքով էր մասնակցում խորհրդարանական ընտրություններին եւ ստանալով ընտրողների ձայների 1.5%-ը դուրս մնաց խորհրդարանից։ Այն ժամանակ դաշինքների համար անցողիկ շեմը 7% էր։